2023 թվականին Արցախյան վերջին պատերազմից հետո, երբ որ օգնություն էինք բաժանում զոհված անձանց ընտանիքներին, հերթում տեսա մի աղջկա, ով որ հղի էր, եւ այդ ժամանակ հասկացա, որ կան կանայք, ովքեր որ իրենց ամուսնուն կորցրել են հենց հղիության փուլում, եւ առաջացավ Մայրենիք ծրագրի գաղափարը։ 2 տարի է գործում է Մայրենիք ծրագիրը։ Առաքելությունը շարունակելու համար միջոցներ են պետք։ Հայորդին նորից դրամահավաքի է պատրաստվում Մայրենիքի համար։ Միջոցները գուցե եւ սպառվել են, բայց ոչ հայորդիի օգնելու կամքը։ Կրկին պետք է մեկնարկենք դրամահավաք, որի միջոցով պետք է գտնենք աջակիցներ, բարերարներ, ովքեր որ պատրաստ կլինեն առաջիկա 5 ամիսների ընթացքում աջակցել այն կանանց, ովքեր որ իսկապես ամենաշատ ունեն դրա կարիքը։ Հայորդիի նպատակը միայն երեխաների խնամքին աջակցելը չէ։ Նրանք ուզում են, որ կյանքին հույսով նայեն հույսը կորցրած այս մարդիկ։